Պատասխանի հարցին, խնդրում եմ այդ իրավունքից օգտվել հնարավորության դեպքում։ Արսեն Թորոսյան, ամեցեք։ Շնորհակալություն, հարգելի կառավարություն, հարցս հանրային ծառայություններին է վերաբերում եւ պետք է ուղեի բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարին, տեղում չի, բայց քանի որ կարծում եմ միջգերատեսչական բնույթ ունի, ամեն դեպքում տամ միգուցե փող վարչապետերից կամ մեկը կամ պարոն վարչապետը պատասխանեն։ Ուրեմն հանրային ծառայությունների կարգավոր հանձնաժողովը նոյեմբերին թույլ տվեց MTS Հայաստան ՓԲ-ի բաժնե տոմսերը օտարել Aramayo Investment Limited ընկերությունից Fedilco Group Limited ընկերությանը։ Եվ ես այս հարցը չէի տա, եթե մոտ 6 ամիս առաջ նույն ընկերության հայցը մերժված չլիներ, կառավարության մաս կազմող եւ չկազմող տարբեր գերատեսչությունների բացական եզրակացության հիման վրա, որոնք արդեն դարձել են դրական եզրակացություն։ Հիմա այնց լեգիտիմ հարց է ծագում, թե ինչ փոխվեց այդ 6 ամիսների ընթացքում, որ եզրակացությունը դարձավ դրական, որտեղ կարծում եմ, որ մենք բոլորս գիտենք, որ MTS Հայաստանը առնվազն բջջային բաժանորդների մասով ամենամեծ օպերատորն է եւ պետական պետության անվտանգության, ազգային անվտանգության տեսանկյունից շատ կարևոր ոչ միայն նա բոլոր հանրային ծառայություններ մատուցում, բայց հատկապես նա ամենակարևորն է, խնդրում եմ, եթե հնարավոր է պարզաբանեք։ Հարցինքը պատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք։ Շնորհակալ եմ պարոն Թորոսյան հարցի համար, հենց ձեր ասած նկատառումներով, քանի որ թեման ուղիղ առնչություն ունի ազգային անվտանգության հետ առնչվող թեմաների հետ, 6 ամիս առաջ տրվել է բացասական եզրակացություն, որտեղ ուսումնասիրությունները, մտահոգություններ են ի հայտ բերել, որոնք հետագայում ընկերության կողմից ներկայացված լրացուցիչ փաստերի և փաստարկների ուսումնասիրման արդյունքում փարատվել են և այդ պատճառով բացասական եզրակացությունը դարձել է դրական եզրակացություն։ Արձագանք, համեցեք, պարոն Շնորհակալ, կարություն մի հավելում եմ անեմ, ըստ էության պատասխանեցիք, բայց ամեն դեպքում ասեմ, այստեղ մտահոգության հիմնական խնդիրը այն է, որ այդ ընկերությունը կարծես հայտնի չի հենց այդ ոլորտում բիզնես անելու իր փորձառությունով, ի տարբերություն օրինակ MTS Հայաստանի, որը հայտնի էր, նաև դա էր, այսպես ասած, հավելյալ հարցերի տեղի տալիս, եթե ավելացնելու բան ունեք, խնդրեմ ավելացնեք, եթե չէ, այսքանը։ Եվ ձեր նշած փաստը ինքնին վկայում է, որ տեղի ունեցել խոր ուսումնասիրություն, բնականաբար եղած մտահոգությունները կամ հնարավոր ռիսկերը առաջինը Հայաստանի Հանրապետության կառավարությունն է, այդպես ասած, տեսնում և ինքը իր առաջ ձևակերպում, և երբ որ օբյեկտիվ ուսումնասիրության արդյունքում դրանք հերքվում են կամ փարատվում են, կայացվում է համապատասխան որոշ։ Շնորհակալ։